Fost câtă lumea, sunt Nichi Marte, paronul Caisel. Pare zis, Argașan, paronul de Spani, paronul Agurțanian, paronul Ruțan, Argetin Etanej. Այսօր մենք շատ կարևոր միջոցառման ենք մասնակցում մի ոլորտի շուրջ, որը ամենակարևոր ոլորտներից մեկն է, դա խոսքը վերաբերում է գյուղատնտեսության։ Մենք բոլորս հասկանում ենք, որ Հայաստանի Հանրապետությունում գյուղատնտեսության ոլորտը շատ մեծ պոտենցիալ ունի զարգանալու, բայց պրոցեսները բնականաբար ոչ միշտ եւ ոչ բոլոր տեղերում են ընթանում այն տեմպով, այն որակով, այն արագությամբ, որը որ ցանկանում են։ Իսկ ընդհանուր Արմավ Սյունիքի մարզում գյուղատնտեսության ոլորտի զարգացումը դա օրակարգային և հրատապ խնդիր է, և խնդրի լուծումը առանց որակյալ մասնագետների պատկերացնել անգամ չենք կարող։ Մենք ունենք տարբեր տեղերում առանձին օրինակներ, թե ինչպես կարելի է գյուղատնտեսությունը դիտարկել որպես կարևոր, նաև բիզնես տեսանկյունից կարևոր օղակ, բայց ավանդական գյուղատնտեսական վարման ձևը դեռ բավականին խոչընդոտների առաջացնում է մեզ համար։ Բայց ամենամեծ խնդիրը, որին մենք բախվում ենք, դա մասնագիտական ունակությունները, հանդիպումներն ու գիտելիքները։ Այս առումով կարևորությունը այս ծրագրի գերակնահատում չեն կարող։ Ընդհանրապես ոլորտը գերակնահատել չեն կարող։ Այսօրվա իրականության մեջ, ինչպես ջրային ռեսուրսների կառավարումն է, այնպես էլ պարենային անվտանգության տեսանկյունից այն հրատապ է։ Ես ուզում եմ իմ խոնին շնորհակալությունը հայտնել թե պարոն Դեսպանին, թե պարոն Ուղուցյան ձեզ, պարոն համայնքի ղեկավար, ինչպես նաև բոլոր այն աջակից կազմակերպություններին, ովքեր իրենց ներդրումն ունեն այս, չեմ վախենա բառը ասել, այս կարևորագույն Սիսիանի համար հնարավոր է նաև պատմական իրադարձություն ստեղծող ծրագրի մեկնարկի համար։ Պարոն Դեսպան, մենք հաճախ ենք հանդիպում, ու յուրաքանչյուր տեղ, որտեղ ձեր մասնակցությամբ կա ծրագիր, այն հսակվում է մեծ հաջողությամբ։ Ձեր ներդրումը շատ մեծ ազդեցություն է թողնում տարբեր ոլորտների զարգացման վրա։ Շնորհակալ եմ ձեզանից նաև թե որպես մարդ, որովհետև ձեր անձի շուրջ բավականին մեծ դրական խոսակցություններ կան Հայաստանի Հանրապետությունում, և ձեր կերպարը բնականաբար բոլորի համար շատ ընդունելի է, թե ինչպես հայկական տեքստերի արտասահման մեջ և ընդհանրապես որպես մարդ։ Ձեզանից շատ շնորհակալ եմ։ Շնորհավորում եմ բոլորիս, ճիշտ եք ասում, շատ շոգ է, երբ կարելի թե չխոսենք, և շնորհավորում եմ ձեզ հատկապես բարեկամության, որովհետև սա գիտեմ թե ինչքան կարևոր ձեր մենում է ձեզ համար։ Մեր մնացած բոլոր քննարկումներն ու համաձայնությունները, որ ունենք, ես վստահ եմ, բոլորը ժամանակին հասնելու են հենց նպատակի շնորհակալ։